Մենք հասկանում ենք, որ իմպիչմենտը հենց այնպես գործընթաց առանց հիմքերի չպետք է լինի, որովհետև դրա հիմքերը նախ եւ առաջ լուրջ հաշվարկների վրա են ձևավորված եւ երկրորդը պետք է լինի ընդվզող մեր դրսի գործընթացների, մեր ժողովրդի աջակցությունը, որպեսզի ինչ մեկ իմպիչմենտը կայանա, որպեսզի կարողանան ազդեցություն գործել նաև այն քաղաքական ուժի պատգամավորների վրա, որոնք որ պետք է վերջնականապես հաջողացնեն այդ իմպիչմենտը։ Նախ նախաձեռնողների հեղինակները դա չգիտեն դրա մասին։ Նախաձեռնողների հեղինակները գիտեն, նախաձեռնողների հեղինակները գիտեն, որ նաև որ մեզ պետք է 36 ձայն այդ գործընթացը սկսելու եւ նաև 54 պատգամավորների աջակցություն, ընդ որում նաև Քաղաքացիական պայմանագիր կուսակցություններից, որպեսզի այն հաջողությամբ ավարտվի։ Այս նախաձեռնության հեղինակները որևէ մի քաղաքական ուժ չեն ներկայացնում եւ նաև պատասխանատվություն չեն կրում եւ այս տարիների ընթացքում նաև փողոցային պայքարը մեր ժողովրդի հետ աշխատանքի արդյունքում լուրջ ուժի գեներացումը ցույց է տվել, որ նրանք իրականում նաև դրսում լայն գործընթաց, լայն ընդվզող մեր ժողովրդի աջակցություն չեն կարող առանձին ապահովել։ Եվ նաև այս տարիների ընթացքում աշխատանքը ցույց է տալիս, որ նույնիսկ եթե ընդվզող աջակցություն լինի, դեռևս մենք չենք իմանում, որ հաջողություն կունենանք, թե չէ։ Այս առումով միայն թիրախավորելը Հայաստան խմբակցության պատգամավորներին մեր համար անընդունելի է։ Մենք ասում ենք, որ մեր հետ շանտաժի լեզվով չի կարելի խոսել եւ նաև այս օրերի ընթացքում հարցադրումները խոսում են նրա մասին, որ նրանց հիմնական ուղղությունը, հիմնական այսպես թիրախավորումը Հայաստան խմբակցության վրա է իրականացում, դա մեր համար անընդունելի է։ Այսինքն հենց այնպես հասկանալու համար պետք է հասկանալ հետևյալը, որ առաջիկա գործընթացներ են սպասվում, նախընտրական ժամանակահատված է եւ նաև ապագա այս մեկ տարի, մեկ տարուց հետո նաև հերթական ընտրությունների են գնալու, ժամանակից շուտ թիրախավորելն է մեր դաշինքը, մեր խմբակցությունը, մեր խմբակցության ղեկավարությանը։ Այնպես որ մենք իշխանությանը, այլ ընդդիմության եւ ում կողմից։ Այդ քաղաքական, այդ անձերի կողմից, որոնք որ նախաձեռնել են։ Սերժ Սարգսյանի կողմից թիրախավորում դուք։ Ես չեմ կարող ասել Սերժ Սարգսյանի կողմից է, թե ում կողմից է, համենայն դեպս այդ անձերը, անհատները, որոնք որ նախաձեռնել են, դրանք քաղաքական ուժ չեն ներկայացնում, բայց կարող է ընդհատակյա ներկայացնեն այլ ուժերի, ընդ որում նաև ընդդիմադիր, ասպես, հարթակից։ Պարոն Վահանյան, օրինակ Էդգար Ղազարյանն ասում է, անդուր է համարում ձեր այդ կարծիքը, որ Հայաստան խմբակցությունից նշում են, որ առաջին իրենք են խոսել իմպիչմենտի մասին, հետևաբար դեմ չեն, ասում է, եթե դեմ չեք, օրինակ, քայլեր ձեռնարկեն, սկսեք դուք անհատապես։ Ես ասացի, հիմա եթե մենք նորից խոսենք, նույնը պետք է կրկնենք։ Ես գտնում եմ, որ հենց իրենք անլուրջ են, որովհետև իրենք հասկանում են, որ իմպիչմենտ իրականացնելու, այսինքն վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն ներկայացնելու գործընթացը հիմքեր պետք է ունենա։ Այդ հիմքերը այսօր առկա չեն, այդ հիմքերը եթե առկա չեն, դա նշանակում է նախօրոք գնալ ձախողման, եւ կարծում եմ այդ քայլերը հենց այն քայլերն են, որ հենց իրեն Նիկոլ Փաշինյանին են պետք։ Իսկ իրենց անհանգստացնում է, որ ընդդիմության դաշտում հիմքերը առկա չեն, ես նկատի ունեմ հաշվարկների արդյունքում իմպիչմենտ նախաձեռնելու համար համապատասխան ձայներ, 36 ձայն։ Գիտեք, որ Հայաստան խմբակցությունը 28 պատգամավորներ են եւ այդ 28 պատգամավորները արտահայտել են իրենց կարծիքը, եթե այդ մնացած 8 պատգամավորները իրենք կարողանան նրանց համաձայնություն ներկայացնել, մենք մեր համաձայնությունը ներկայացնում ենք իմպիչմենտ իրականացնելու։ Եւ երկրորդը համաժողովրդական լայն ընդվզում եւ լայն աջակցություն է պետք։ Հիմա նույն այդ մարդիկ կարող են ասել, որ դուք սկսեք այդ գործընթացը եւ այդ գործընթացը կարող է հիմք հանդիսանալ նաեւ հետագա այսպես ուժերի գեներացման նաեւ փողոցում։ Այս տարիների ընթացքում փողոցային գործողություններ իրականացնելու ամբողջ ընթացքը ցույց է տվել, որ դեռևս այդ ուժերի գեներացումը չկա։ Հիմա մենք տեսեք, ասում ենք, որ հիմքերը առկա չեն։ Այդ հիմքերը եթե առկա չեն, հենց այնպես իմիտացիա անել, որ այդ գործընթացը սկսել ենք, հենց այնպես նախօրոք իմանալ, որ ձախողելու ենք, որովհետև նաև շուրջ 20 պատգամավորների, այլ պատգամավորների աջակցություն է պետք։ Դա է այն այն բացատրություն։ Իշխանությունը չունի վստահություն։ Եթե այդ որոշակի տենց քայլեր անեք, չեք կարծում, որ այդ եւ գեներացիան կլինի, եւ մնացած պատգամավորները կմիավորվեն։ Փորձը ցույց է տվել, որ այդ գեներացիան չկա, բայց միևնույն ժամանակ էլ այս իշխանությունները իհարկե չունեն անվստահություն, բայց իրենք անելու են ամեն ինչ, նաև իրենց պատգամավորներով, եւ իրենց պատգամավորները գտնում են մեկ անձի ճնշման ներքո, ակնհայտ է, եւ նաև այս օրերի, վերջին օրերի իրենց գործողությունները, իրենց արտահայտությունները, որ իրենք դրան պատրաստ չեն եւ չեն գնալու։ Այս իշխանությունները ամեն ինչ անելու են իրենց իշխանությունը պահելու համար, որովհետեւ իրենք հասկանում են հետեւյալը. նախ եւ առաջ իրենք օգտվում են իշխանական բոլոր լծակներից եւ բոլոր հնարավորություններից ռեսուրսների առումով, ընդ որում եւ վարչական, եւ դատաիրավական համակարգի, եւ այլ ռեսուրսների, եւ պլյուս դրան էլ իրենք գիտեն, որ ինչ են իրենք բերել այս երկրի եւ նաեւ Արցախի գլխին։ Արցախը հիմա մենք չունենք, եւ դրա համար լուրջ հիմքեր կան իրավական եւ նաեւ քաղաքական։ Այդ պատասխանատվությունը իրենք հասկանում են նախօրոք, եւ այդ պատասխանատվությունից խուսափելու համար իրենք ամեն ինչ անելու են, որ այդ գործընթացը տապալի։